Արշակունիների դամբարան։ Դամբարան է Արագածոտնի մարզի Աղցք գյուղում, ուր ամփոփված էին հեթանոս և քրիստոնյա հայ Արշակունի թագավորների աճյունները։ Թվագրված է չորրորդ դարի երկրորդ կեսով։ Հինգերորդ դարում դամբարանին կից կառուցվել է մի բազիլիկ եկեղեցի, որը վերակառուցվել է 19-րդ դարում։ Փավթոս Բուզանդի վկայությամբ՝ պարսից Շապուհ Բ արքան 364 թվականին գրավելով Անի-Կամախը, բացել է այնտեղ թաղված հայ թագավորների գերեզմանները և փորձել աճյունները Պարսկաստան փոխադրել, որովհետև հեթանոս պարսիկների պատկերացմամբ այդ թագավորների ոսկորների հետ միասին իրենց աշխարհը կփոխադրեին նրանց փառքը, բախտը և քաջությունը։ Սակայն Վասակ Մամիկոնյան սպարապետը Այրարատ նահանգում հաղթելով պարսիկներին խլել է այդ մասունքներն ու թաղել Աղցքում։ Տարան թաղեցին Աղցք կոչված ամուր գյուղում, Արարատ գավառում, որ գտնվում է Արագած մեծ լեռան նեղ ու դժվարամուտ խորշերից մեկում։ Դամբարանի շրջապատում կատարված պեղումներով բացվել է դամբարանի վերգետնյա մասի աստիճանաձև, արևելյան կողմից հարավային կողմը շրջանցող հիմնապատվանդանը և եռանավ բազիլիկ եկեղեցու մնացորդներ։